Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Նոյեմբերի 6-ին եւ լույսի 7-ի գիշերը ճակատային գծի բոլոր հիմնական ուղություններում մարտական գործողությունները շարունակվել են։ Առավել համառ եւ ինտենսիվ մարտեր են ընթացել Շուշի Քարինտակ հատվածում։ Արցախի պաշտպանության բանակի ստորաբաժանումները հաջողությամբ կասեցրել են թշնամական ուժերի հարձակման բազմակի փորձերը ոչնչացնելով մեծ քանակությամբ մարդկային ուժ։ Նշված ժամանակահատվածում առանց նահատուկ արդյունավետության աչքի են ընկել հատկապես պաշտպանության բանակի հրետանային ստորաբաժանումները։ Օպերատիվ մարտավարական իրադրությունը ճակատային գծի բոլոր ուղություններում մնացել է անփոփոխ։ Հարավարևելյան և հարավային ուղություններում հյուրային ուժերի կողմից խոցվել է թշնամական ուժերի անձնակազմ տեղափոխող երկու միավոր ավտոտեխնիկա և 4 ATS։ Թշնամական ուժերի կողմից հարձակման փորձերը հիմնական ուղություններում շարունակվում են։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները անհրաժեշտ միջոցառումներ են իրականացնում դրանք կասեցնելու հակառակորդի խմբավորումների հայտնաբերման և կրակային խոցման ուղղությամբ։ Խաղաղ բնակավայրերում գիշերը համեմատաբար հանգիստ է անցել։ Կեսգիշերից հետո Շուշից բացի Ստեփանակերտում և մյուս քաղաքներում հարաբերական հանգիստը պահպանվել է, Շուշին պարբերաբար ենթարկվել է հրթիռակոծության։ Հայկական միասնական տեղեկատվական կենտրոնը հրապարակել է հակառակորդի կորուստների վերաբերյալ վերջին տվյալները, ըստ այդմ խոցվել է ևս 5 ATS, 13 զրահատեխնիկա, կա 105 զոհ։ Այսպիսով սեպտեմբերի 27-ից մինչ օրս հակառակորդը կորցրել է 262 ATS, 16 ուղղաթիռ, 25 ինքնաթիռ, 749 միավոր զրահատեխնիկա, 6 տոսկայանք, 7510 զինծառայող։ Ադրբեջանական քարոշ չամեկենան այս անգամ հերթական կեղծիկ նետարացում գեներալ գնդապետ Սեյրան Օհանյանի մասին, թե իբր վերջինս վիրավորվել է։ Այս մասին գրառում է արել Արցախի նախագահի մամուլի խոսնակը։ Ըստ Վահրամ Փողոսյանի, թշնամին խորը պատճառներ ունի դրա մասին աղաղակելու։ Գեներալ Օհանյանից ստացած հերթական դասը շատ ցավոտ է եղել և համոզված եմ դեռ էլի կստանա, որովհետև նա ողջ և առողջ է ու լիարժեք կատարում է իրեն վստահված պարտականությունները, գրել է նա։ Հակառակորդը մի քանի օր շարունակ գրոհելու փորձեր է անում Շուշիի ուղությամբ, սակայն հետ է շպրտվում Բերդաքաղաքի մատույցներում ընթացող ռազմական գործողությունների առանձնահատկությունների մասին երեկոյան կայացած ճեպազրույցում խոսել է Հարցերուն Հովանեսյանը։ Վերջին 2-3 օրը դեպի Շուշիի անդադար իրենց ձգտումները այնքան էլ դիվերսիոն խմբերի գործողություններ չէին։ Հիմնականում տեսակ այսօրվա տեսանյութից մարտավարական վաշտային խմբեր են, այսինքն դրանցում հիմնականում կան նաև դիվերսիոն խմբեր, այո, վարձկաններ եւ այլ ստորաբաժանումներ, այո, էլիտար ստորաբաժանումներ են, որոնց տրված է համապատասխան ուժեղացում որպես զրահատեխնիկա, որպես կանոն թեթև ու արագաշարժ զրահատեխնիկա, լավ սպառազինված են եւ փորձում են և կարող են այնքան այնպեսի պատրաստություն են անցել, որ կարող են ցերեկ թե գիշեր նույն ուժգնությամբ մարտ վարել, աջակցում են հիմնականում իրենց հրետանին, բայց այսօր վստահաբար կարող եմ ասել, որ եթե նույնիսկ առանձին խմբերի պայքարը մարտը Շուշի ուղությամբ դեռ շարունակվում է կամ կարող է լինել, ապա զուտ հրետանին այսօր հայոց հրետանին բարիս բուն իմաստով Շուշիի մարտերում պարտությանը մատնեց իրենց հրետանուն, դա փաստ է։ Հարգելի ժողովուրդ, պատերազմը շարունակվում է, պատերազմը սաստիկ է, նորից եմ կրկնում, պատերազմը մեր գոյության պայքարն է, մեր լինելիության պայքարն է, առանձին վերցրած Քարինտակի պատերազմը չէ, Քարինտակի մարտը չէ, առանձին վերցրած Շուշիի ճակատամարտը չէ, սա այս ժողովրդի լինելիության պատերազմն է։ Լցվեք վճռականությամբ, մի կողմ թողեք որևէ կասկածամտություն, վստահեք մեր բանակին, հավատացեք հայոց ռազմիկի բազկին, ու նա հաղթելու է։ Արցախի նախագահ Հարայիկ Հարությունյանը 3 հանդիպել է Արցախի Հանրապետության ազգային ժողովի խմբակցությունների հետ, քննարկվել են ստեղծված իրավիճակ եւ դրանից բխող որոշումների կայացման հետ կապված հարցեր։ Այս պայմաններում խիստ կարևոր է պետական բոլոր մարմինների միասնական ու ներդաշնակ աշխատանքը հանուն հայրենիքի պաշտպանության սուրբ գործի։ Հանդիպումից հետո Facebook-ում գրել է Հարայիկ Հարությունյանը։
Հայաստանի Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատար Զարե Սինանյանը Facebook-ի իր էջում գրել է, որ Նախիջևանի զորքերը առաջնորդող գնդապետը ոչնչացվել է Հադրութում։ Նա նշել է, որ 2 օր առաջ ադրբեջանցիները տեղեկատվություն էին տարածել Նախիջևանից մայր ցամաքային Ադրբեջան իրենց հատուկ նշանակության ջոկատների տեղափոխման վերաբերյալ։ Այդ ջոկատն էլ գլխավորում էր գնդապետ Թեյրան Մենսիմովը։ Վերջինս նաև ղեկավարել էր օգոստոսին թուրք-ադրբեջանական զորավարժությունների ժամանակ Նախիջևանի զորքերը։ Սինանյանը մասնավորապես գրել է, տեղափոխվելուց ընդամենը 2 օր անց գնդապետ Մենսիմովը չեզոքացվել է Հադրութի ճակատում։ Վերջին լուսանկարը ադրբեջանական Տելեգրամի էջում է, որտեղ նրան հայտարարում են շեհիդ։ Արցախի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է հրապարակել Ադրբեջանի շարունակվող պատերազմական հանցագործությունների մասին։ Դրանում մասնավորապես ասվում է. Չնայած հոկտեմբերի 30-ին Ժնևում ձեռք բերված լրացուցիչ պայմանավորվածություններին, այն որ կողմերը կանխամտածված կերպով չեն գնդակոծի քաղաքացիական օբյեկտները, ադրբեջանական զինված ուժերը շարունակում են հրթիռահրետանային հարվածներ հասցնել Արցախի հանրապետության բնակավայրերին։ Նոյեմբերի 5-ի լույս 6-ի գիշերև նոյեմբերի 6-ին ողջորվա ընթացքում ինտենսիվ գնդակոծման են ենթարկվել մասնավորապես Ստեփանակերտի և Շուշին։ Ադրբեջանի կողմից մայրաքաղաքի ուղղությամբ արձակված հրթիռներից մեկ ընկել է բնակելի տան վրա, զոհվել է 3 խաղաղ բնակիչ։ Արցախի հանրապետության դեմ ռազմական ագրեսիան Արցախի քաղաքացիական բնակչության բնաջնջման պլանի բաղկացուցիչ է, որը Ադրբեջանը փորձում է իրագործել վերջին 30 տարում։ Ժողովուրդների իրավունքների լայնամասշտաբ և կանոնավոր խախտումների և նրանց բնաջնջման սպառնալիքի պայմաններում միջազգային հանրությունը ստեղծել և զարգացրել է մարդկության դեմ հանցագործությունների կանխարգելման պրակտիկա։ Այդ ժողովուրդների հանուն փրկության անկախության իրավունքի միջազգային ճանաչման միջոցով։ Արցախի հանրապետության անկախության միջազգային ճանաչումը հենց այդպիսի է վարդյական քայլը, որով միջազգային հանրությունը վերջ կդնի Ադրբեջանի հանցավոր քաղաքականությանը։ Ամերիկահայ ակտիվիստների ճնշման ներքո Greenberg Traurig իրավաբանական և լոբիստական ընկերությունը խզել է կապերը Թուրքիայի կառավարության հետ, այս մասին հայտնում է Հայդատի հանձնախումբը։ Ընկերությունը հայտնել է, որ հոկտեմբերի 29-ին է խզել իր հարաբերությունները Թուրքիայի հետ, ընկերությունը հրաժարվել է մեկնաբանել տեղի ունեցածը։ Վաշինգտոնում Թուրքիայի դեսպանատունը չի պատասխանել մեկնաբանության խնդրանքին։ Լոս Անջելեսում հայտնվել են պաստառներ՝ ի աջակցություն Արցախի և հայ ժողովրդի։ Խաղաղություն Հայաստանին, ճանաչիր Արցախը, կանգնիր հայերի կողքին, վաղը կարող է չափազանց ուշ լինել գրություններով։ Պաստառները հայտնվել են քաղաքի գովազդային վահանակներին, շնորհիվ տեղի հայկական դպրոցի ջանքերի։ Նման ցուցանակներ են հայտնվել նաև Նյու Ջերսի, Փաթերսոն քաղաքի մատույցներում, իսկ Բեռլինի Բրանդենբուրգյան դարպասների դիմաց հայերը մոմավառություն են կազմակերպել ի հիշատակ Արցախում զոհված տղաների։ Տեղի ունեցել նաև համերգ խաղաղություն Արցախի համար խորագրով։ 15 տարվա դադարից հետո աշխարհահռչակ System of a Down rock խումբը վերադառնում է նոր երգերով։ Սերժ Թանկյանն ու ընկերները Արցախյան պատերազմի թեմայով 2 երգ են թողարկել, որոնցից ստացված հասույթը կփոխանցվի համահայկական հիմնադրամին։ Պրեմիերայից ընդամենը 1 օր անց YouTube-յան հարթակում ստեղծագործությունները արդեն մի քանի միլիոն դիտում ունեն։ Բազմաթիվ են արձանագրությունները, նաև ոչ հայ օգտատերերի շատերը պատրաստակամություն են հայտնում մասնակցել համահայկական հիմնադրամի հանգանակությանը։ Միացյալ Նահանգներում արդեն 4 օր է շարունակվում է նախագահական ընտրությունների քվեաթերթիկների հաշվարկը։
Համաձայն BBC-ի դեմոկրատ թեկնածու Ջո Բայդենը հավաքել ընտրիչների 253 ձայն, Թրամփը 214, ըստ CNN-ի Թրամփը ունի 213 ձայն։ Ներկայումս հաշվարկներ են ընթանում Նևադա, Փենսիլվանիա, Ջորջիա, Հյուսիսային Կարոլինա և Արիզոնա նահանգներում։ Դեմոկրատական կուսակցության թեկնածու Բայդենը հայտարարել է, որ իր թիմը դեռևս պատրաստ չէ հայտարարել ու նախագահական ընտրապայքարում հաղթանակի մասին, սակայն բոլորին հայտնի է, որ իրենք հաղթում են, իսկ գործող նախագահ Թրամփը նշել է, որ Բայդենը իրավունք չունի հայտարարել իր հաղթանակի մասին, քանի դեռ շարունակվում են դատական գործընթացները։ Հայաստանում փաստացի կորոնավիրուսով հիվանդների թիվը մոտենում է արդեն 40 000-ի սահմանին։ Հանցած օրվա ընթացքում հաստատվել է 2476 նոր դեպք, ինչը կազմում է տեստավորվածների մոտ 46.5%-ը։ Ընդհանուր հաստատված դեպքերի թիվը հասել է 104249-ի, երեկվա ընթացքում մահացել է 33 մարդ, 6-ը ունեցել են կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 403 է, մահվան դեպքերի ընդհանուր թիվը 1936։ Այսքանը մեր հաջորդ թողարկումը ժամը 15-ին է։